Մեծ այրումիտանին երկու տարի մասնակցել է քոաֆի անգլերենի ուսուցման ակսես ծրագրին։ Մասնակցության ընթացքում լիքը բաներ եմ սովորել, ու կարևորը սովորել եմ անգլերեն խոսել։ Վազաշենցի դպրոցականները ավարտական ցուցահանդեսին պատմում են Ֆլորիդա նահանգի մասին, ասում են, թեև Վազաշենը Ֆլորիդայի հետ նմանություն չունի, բայց մեկ ընդհանրություն այնուամենայնիվ կամ։ Ընդհանուր ունենք մի նմանություն, բոլորը սիրում ենք անգլերեն։ Ակսես ծրագրի ավելի քան 300 մասնակից ավարտեց անգլերենի ուսուցման դասընթացը, ճանապարհ հարթելով նոր մասնակիցների համար։ Learning the English language. Անգլերեն սովորելը նոր հեռանկարներ է բացում հետագա կրթության եւ աշխատանքի համար։ Լորու մարզում անգլերենի ուսուցման որակի բարելավմանն է ուղված նոր երակող մուշագիրը, որը ստորագրում են Հայաստանի մանուկներ բարեգործական հիմնադրամի գործադիր տնօրենը, Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանը եւ ԿԳՄՍ փոխնախարարը։ Մեկնարկում է անգլախոս գյուղական դպրոցներ պիլոտային նախաձեռնությունը։ Ոչ միայն հենվենք միայն արտադասարանային լծակի վրա անգլերենի համար, այլ նաև արդեն ֆորմալի մեջ մուտք գործենք եւ որպես պիլոտ ծառայի մյուս արդեն մարզերի համար։ Նախաձեռնության շնորհիվ Լորու մարզի 22 համայնքի 24 դպրոցում անգլերենի ուսուցման նոր ավելի բարձր չափանիշ կսահմանվի։ Ըստ էության կարողանում ենք դպրոցական ծրագրում որակական փոփոխություն անել եւ անգլերենի ուսուցումը հասցնել նոր մակարդակի։ Իսկ լեզուների ուսուցման մակարդակի բարելավումը հանրակրթության պետական չափորոշչով սահմանված կարևոր առաջնահերթություններից մեկն է։ Այս համագործակցությունը հնարավորություն կտա նաև բարձրացնել ուսանողների անգլերենի իմացության մակարդակը եւ ուսուցիչների որակավորումն ու մասնագիտական հմտությունները։ Սերինե Սերոբյան, Տիգրան Բարսեղյան, Լուրերի համար։